Pareces. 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 Rockman. Pareces Argelier. Es chichirishis. Es ojes la testir. ¡Gira! ¡Ojba madre! Բարև ձեզ, հարգելի հեռուստադի տողներ, ընդամենը մի ամիս ու կես է անցել մեր վերջին հանդիպումից հետո, բայց մեր զորամասում գրեթե ոչինչ չի փոխվել, հա, ամենի սովորականի պես, ուղղակի շարքային գնդիկ Բոխոնիկյանը մի տարվա ծառայող է դարել, հա, մի տարվա ծառայող, ու դիզիցելի հիմա հետը խոսել չի լինի, չէ, չի լինում հետը խոսել. Խոսաչյանի դու է երկիր. Իա կարող է պարեմ մի ատել. Չէ, Եղեկ ճապի ռասիկա խորատի բռնվան։ Իա հետ ինչ էին պատմում, որ դու հետ ականջներդ կախի լսում էիր։ Հո, չէ որ իմանասից չէ։ Ինչ է ինչ է։ Ես դիադը մեր ճասը միամ շարկային Կոդոշյան կար, չիշե։ Հա, կեսպես Կոդոշ ես, հետո։ Չէ էրի Կոդոշյանը ե Ասա։ Չտե, այդ Կոդոշյանը զորացրվել է, գնացի է ժուրնալիստ ենտում է, ժուրնալիստ կաշխատի։ Իա, հիշում եմ, ես տեղել ես գրում մարում նենց։ Սո լես է դոգզախ էչ, այդ Կոդոշյանը սուրիցով կերտա, նեկե տեսնիկը կզգայել ժողորդի հավաքրի։ Իմանա ռացիով եկել է մեկ իմ զարգի կտելեն տագը։ Չտե վազը կերտար նյութ մատերիալ կար էլի այդ լուրերի համար։ Բայց կերտա տեղա ջորդ ասպես հավակվել են է տուժողի բոլորը, չի կրնայալի մոդիկ նա տեսնի նյութը կարեպա։ Հատող տուժողին ասել, գար, տուժողը գար։ Տուժող արդեն տուժե պարձելը չի կրնախա, բաց, ջորդն է շատ են, տոքս Մետ է վիպ կասի որ մի ադեպ կեղացու է եշ են ասոյի տակտե։ Իկ եք դե դու ժողի ծաղել է, իշու ծաղել։ Այ դու ժողի։ Եթ ամեն ինչի ձգի տես ինչի ծա։ Ինչ է։ Մարդու անզգուշությունից։ Հազար եմ ասել զգուշ եղետ, զգուշ։ Ամեն ինչի պետքա զգուշ դիրել։ Դատար դիվտերից, մուտքելակերին, ռոտի, ճառացող դերներին։ Հա մի վախի ծրագյա։ Я тут сини. Ай, ты гадик. Ой, так тут китес доллары курса има ишкана. А ми? А. Чорат курс пока, ми стари каварди. Ай, так я сказать згушутян масин ем хосом. Ты ин чери масин ес мтацум. Ой, так тес ес ишкан згушем. Ишкан. Ես որ տանից դուրս եմ հելնում։ Հա։ Տան լույսը բառած եմ թողնում։ Հա։ Որ գիտենամ, որ տունը մարդ կա։ Լավ։ Մագնիտաֆոնն եմ միացնում, որ գիտենան, որ տունը շատ մարդ կա։ Չէ, դե տելևիզորն եմ նատրածող, որ սաղ գիտենան, որ տունը բաբշե բարդա է։ Ես քեզ ասում եմ, չես զգուշ եղի։ Մի օր ինձ համբերությունից քանես, սենց մի հատ կտամ բերանդ կջարդեմ, ձախով դրդիս տամ կընկնես։ Ոյ դի։ Հա։ Zak, kim vahina? Hiç para çiğirmi. Ya? Zak, ha. Taşı ağabey daha değil mi? Hiç de karar. Yedi zak taşıt ki zargin. Ağaçı tem tut çok zargin. Bakı ağaç ne ne sen talu? Or çağın zargin ne ne sen ta? Şu ara tu boşun bani el entunat çöz. Boş bir bani entunat çöz. Ne yapın? Oy ne kartın bu yeri ortağın kabe? Yes kez uğartmen grill berelu. Ha. Grill. Բերածը սախ գրիները մի բոտանի են, սախ հավերը մի բոտանի են։ Չէ, ես չեմ ասնա, թե հավերի մտի ուտես, թե հերը տանգո պարես, հիմա միտ չէ միտի միտի, կերելի։ Հիմա էլ ես կես չեմ հասկանում, չես չեմ հասկանում կես ու վսյո, դու որ ինձանի չես վախելում, բանակի չես վախելում, ես աշխարում գոնը մի բանկա, որ դու դրանից վախենում ես։ Հա, շետ կա։ Այդ ինչի՞ ես վախենում։ Շետ, ես շատ կվախենամ սամալոտով թռնելուց, բայց դի քեջ, ես ավելի շատ կվախենամ պոեզով թռնելուց։ Ուի, վախենալ է։ Ճիշտ ես ասում, սամալոտով թռնելը հիմա շատ վտանգավոր բան ա դարել, օ, այդ ենք վատ բան ա դարել։ �
Samalyotto sarnelu tsaraj petke mi atnaris lyotchik khu arabchi chal bayo bato unor hagis ternes chef yes es khani ores khuratelim ha or samalyot nestelu tsaraj ave lave tune garegnis negar ha batki or tenk yo asas bochine samalyot tagi tora chahtu khurde ne kanen or kukane chori ashig ma ha ara kide kezi kadin ha batki batki khani mo mana tulitine Բայց դու մի բան բաների մասին խոսա գնդի։ Ինչի։ Օրա դու երիտասարդ, առույգ, կենսուրախ։ Ճիշտ է։ Լավ, դու գիտես, սիմպաթիշնի տղա ես։ Մտածի որ կզորացրես։ Հա։ Դամուսնանաս։ Դեպիզան ծինջամուսին։ Միջանը ծովայ նախճիկը։ Սանչաստի, որ գնում հետը փռնում ես, ինձ պլատի վրա քայլում ես, անունը ինչա։ Zara. Ha, Zara. Ba inch es anum du Zara-i het? Zarandeng. Yes elem chisht asats kse Zarantsen. Chishi. O chigitem te knochus marti utin inch nabirem. Marti utin? Ha. Kef kangat marti ut mudapis am tskhasik tagni. Ala khistes baner khosum. Ara gitese tishkin unem. Ja. Au. Gitese tishkin unem. Ja. Kim? Ara vtchashe puma. Arale. Paite kotruma. Erekhekin mankapart es tanum berum tanum beruma. Aha. Anasunin kiyakeruma. Anasunin kiyakeruma. Ha. Chefele. Inche ti anasun. Duikru chetka na atude chef. Kardeşe çeke karakter. Kardeşe.